Եկել ենք Սան Դիեգո։ Ուտենք, հելնենք մանգան, հետո դան նորի ուտենք։ Իհարկե իմ մտքերը լրիվ ուրիշ տեղ են, ուզում եմ հասկանալ ինչ ա եղել։ Ամեն ինչ չի, որ կարաս տեսախցիկի առաջ ասես կամ բացատրես։ Ոնց անցա։ Գժական։ Եկեք բոլոր աստղերը քեզ եմ նվիրում, աստղերը, աստղերը, բոլոր աստղերը։ Ու այդ ամբողջ օրը Մհերը ինձ հետ չի զանգում։ Երկու քարի արանքը լինելու դժվար պահա իմ մոտ։ Այսօր քեզ թույն որ ասպասում։ Ներ գլխիդ ինչ եմ վերելու։ Մե բանդիտո, գանստերիտո, մե կոստետո, պիստոլետո։ Ջեյմս Բոնդ։ Արդեն ժպտում ես, լավա։ Անին, ասեցի պատմության մի մասը մենակ։ Ներքին ինչ-որ զգացողություն ունեմ, որ ինչ-որ բան գիսատա ասված։ Ես միջև այդ զրույցը չէի գիտակցում, որ այդ երեխայի հանգամանքը ամենա այսպես խոցելի մասն է։